Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը կրթական մարաթոնի մասնակիցների հետ հանդիպման ունեցած ելույթում ընդգծել է Ռուսաստանի և նրա նախագահ Վլադիմիր Պուտինի ջանքերը 2020 թվականի 44-օրյա պատերազմը դադարեցնելու գործում։ Լեռնային Ղարաբաղի կարգավորման շուրջ պայմանավորվածությունները հաջողությամբ իրականացվում են, ասել է Լավրովը։ Ռուսաստանի արտաքին քաղաքական գերատեսչության ղեկավարին հարց են ուղղել հայ-թուրքական հարաբերությունների մասին։ Կրթական մարաթոնի մասնակիցներից մեկը Լավրովին հիշեց Լե որ նա 2009 թվականին կարճ գրություն էր հղել այդ ժամանակ Հայաստանի արտգործնախարար Էդվարդ Նալբանդյանին կապված հայ-թուրքական Չուրիխյան արձանագրությունների հետ։ Այդ գրության մեջ Լավրովը ընդամենը 6 բառ էր գրել. Էդվարդ համաձայնվիր արարողակարգին առանց հայտարարություններ անելու։ Սերգեյ Լավրովը ի պատասխան մարամասնել է. Չուրիխում մենք պետք է այդ կարևոր իրադարձության վկաները լինեինք, սակայն ստորագրելուց առաջ թուրք գործընկերներն ասացին. Մենք այդ ամենը կստորագրենք, բայց մենք պետք է վերապահում անենք Լեռնային Ղարաբաղի հարցով։ Վերապահման տեքստը հակասում էր Հայաստանի դիրքորոշմանը։ Եվ ես ասացի, նշում է Լավրովը իմ գործընկերոջը, որ իրեն նախազգուշացրել էի, որ այնքան էլ չեմ հավատում, որ այդ ամենը տեղի կունենա առանց նախապայմանների։ Արդյունքում արամասնել է Լավրովը, թուրք գործընկերը համաձայնվեց հետ կանչել այդ ֆորմալ պայմանը, բայց հայ գործընկերներն ասում էին, որ պետք է հայտարարություն անեն, որում Հայաստանը կներկայացնի իր դիրքորոշումը Լեռնային Ղարաբաղի հարցի վերաբերյալ։ Այդ ժամանակ թուրք նախարարն ասաց, որ եթե դուք հայտարարություն անեք, այդ դեպքում ես էլ հայտարարություն կանեմ։ Մենք նստած էինք այդ ժամանակ ֆուտբոլ էինք դիտում, իսկ երկու նախարարները մինչև ուշ գիշեր վիճում էին, հիշել է Լավրովը։ Մենք արդեն հասկանում ենք, որ պետք է որևէ կերպ դուրս գանք այդ իրավիճակից, և ես Հայաստանի արտգործնախարար Նալբանդյանին գրություն գրեցի, որ չպնդի մեկնաբանության թեման, և այդպես էլ եղավ։ Արդյունքում փաստաթղթերը ստորագրվեցին, սակայն ավելի ուշ կորան նույն պատճառով, քանի որ կողմերը տարբեր տեսակետներ ունեին Ղարաբաղյան կարգավորման գործընթացի վերաբերյալ, հիշել է Լավրովը։ Ռուսաստանի արտգործնախարարը հավելել է, հիմա այլ, երբ Լեռնային Ղարաբաղում պատերազմն ավարտվել է, կան քաղաքական գործընթացի, տրանսպորտային և տնտեսական կապերի ապահովշրջափակման հիմքերը, տրամաբանական կլինի, եթե Հայաստանն ու Թուրքիան վերսկսեն ջանքերը հարաբերությունները կարգավորելու ուղղությամբ, Լավրովը շեշտել է, որ իրենք պատրաստ են ամենաակտիվ ձևով աջակցել դրան։ Ադրբեջանի արտգործնախարարությունը բավական կոշտ է արձագանքել Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի Լեռնային Ղարաբաղի անկախության 30-ամյակի արդիվ հրապարակված շնորհավորական ուղերձին։ Բաքուն Փաշինյանի այդ հայտարարությունը հիվանդ երևակայության արդյունք է որակել։ Հայ պաշտոնյաները, որքան ուզում են, կարող են կեղծել պատմական փաստերն ու իրավական նորմերը, դրանից սակայն փաստերը չեն փոխվում։ Ղարաբաղն Ադրբեջանի պատմական տարածքն է, երկրի միջազգայնորեն ճանաչված տարածքի անբաժան մասը, հայտարարում է Ադրբեջանի արտգործ նախարարությունը, հավելելով, այսուհետ ադրբեջանական տարածքներին ներկայացվող ցանկացած պահանջ և անջատական միտումները հրարելու ցանկացած փորձ վճռականորեն կանխվելու է, արժանանալով համաժեք պատասխանի, հայտարարում է Բաքուն։ Երեկ Արցախի անկախության տոնի արթիվիր ուղերձում վարչապետ Նիկոլ Փաշինյանն ասել է. Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը սրբազան է և այն չի կարող կասեցվել ուժի կիրառման միջոցով։ Ադրբեջանի պաշտպանության նախարարության տարածած հաղորդագրությունն առայն թեյպեր սեպտեմբերի 3-ին ժամը 1-ից մինչև 2:15-ն ընկած ժամանակահատվածում հայկական կողմը գնդակոծել է Շուշում տեղակայված դիրքերից մեկը և պատասխան գործողություններից հետո կորուստներ կրելով հետնահանջել հակառակորդ կողմի հերթական ապատեղեկատվությունն է, տեղեկացնում է Արցախի պաշտպանության բանակը։ Պաշտպանության բանակի ստորաբաժանումները խստորեն հետևում են հրադադարի պահպանման ռեժիմին և պատասխան գործողությունների են դիմում միայն հակառակորդի սադրանք դերը կանխելու համար։ Ռուսաստանի պաշտպանության նախարարության ռազմական մասնագետների պատվիրակությունը Հայաստանում են, նրանց ընդունել է Հայաստանի պաշտպանության նախարար Արշակ Կարապետյանը։ Պատվիրակությունը Հայաստան է ժամանել հայ-ռուսական երկկողմ համագործակցության շրջանակներում հերթական բանակցություններին և քննարկումներին մասնակցելու նպատակով։ Պատվիրակության ղեկավար գեներալ-մայոր Վալերի Ժիլանը պաշտպանության նախարարին տեղեկացրել է առաջիկա աշխատանքների ուղղությունների և ծավալի մասին, ինչպես նաև նախնշել երկկողմ փոխգործակցության և քննարկման ենթակա հարցերը։ Պաշտպանության նախարար Արշակ Կարապետյանը նշել է հայկական կողմի համար առավել կարևոր նշանակություն ունեցող հարցերի շրջանակը։ Լեռնային Ղարաբաղում ռուսական խաղապահ զորախմբի հրամանատար գեներալ լեյտենանտ Ռուստամ Մուրադովն այցելել է Արցախում պահվող կալանավորված ադրբեջանցի զինծառայող Ջամիլ Բաբաևին։ Այս ընթացքում Մուրադովը ծանոթացել է նրա պահման պայմաններին և առողջական վիճակին։ Բաբաևի խնդրանքով նրան հնարավորություն կտրվի կապ հաստատել հարազատների և ընտանիքի անդամների հետ։
Արցախցի նախարարի կողմից պաշտոնական լիազորությունների չարաշահման ենթադրյալ դեպքի արդիվ քրական գործ է հարուցվել Արցախի դատախազությունում։ Քրգործը հարուցվել է նախարարի կողմից 2020 թվականի օգոստոս ամսում պաշտոնական լիազորությունները չարաշահելու եւ այդ կերպ Արցախի Հանրապետության ու պետության հիմնադրած առևտրային կազմակերպությանը ավելի քան 6 միլիոն դրամի չափով գույքային վնաս պատճառելու ենթադրյալ հանցավոր դեպքի արդիվ։ Փաստերի ստուգման հարթակ է դիմել Երևանի թիվ 122 դպրոցի ուսուցչուհի Մելինե Հակոբյանը եւ հայտնել, որ նույն դպրոցի տնորեն Մարինա Մալախյանը իրենից կաշառք է վերցրել աշխատանքի ընդունելու համար, այժմ էլ պահանջում է աշխատավարձի մի մասը։ Ուսուցչուհին ներկայացրել է ձայնագրություններ, որոնց բովանդակությունից ակնհայտ է դառնում նրա պատմածի իսկությունը։ Նա նշել է, որ 2019 թվականին տնորեն աշխատանքի ընդունելու համար իրենից պահանջել ու ստացել է 1500 դոլարի չափով կաշառք։ Փաստերի ստուգման հարթակը կապ է հաստատել տնորենի հետ, որը հերքել է այդ ինֆորմացիան նշելով. Հնարավոր է ամսվա ընթացքում ուսուցիչները միմյանց փոխարինելու համար իրար գումարտ անգամ վերցնեն։ Տնորենը նշել է, որ խոսքը չնչին գումարի մասին է, 7-8000 դրամ, սակայն ինքը դրա հետ կապ չունի։ Նա նաև հերքել է աշխատավարձից փայ պահանջելու տեղեկությունը։ Սպառվեց իմ համբերությունը, Մարինա Գրիգորյանա, սիրով արել եմ ամեն ինչ ու արել եմ այնպես, ինչպես դուք եք պահանջել։ Ասել եք տվել եմ, ասել եք տվել եմ, ասել եք 100-ը կպահեք մնացածը կտակ, դա էլ եմ արել, էլ ի՞նչ անեմ, ի՞նչ անեմ, ո՞նց ասել եք, այդպես եմ արել, չի եղել մի բան, որ ձեր խոսքից ես թռել եմ, եթե մի բան եղել ա, որ ես ինքնագործունեությամբ եմ զբաղվել, հիմա դուք ասեք, ես ի՞նչ բան եմ, դուք եք արել, դուք որոշում ես, դու արել ես, չի եղել նման բան, ոչինչ չես արել սեպտեմբերին, այսինքն մի անգամ էլ չես եկել այստեղ, ոչ միայն սեպտեմբերին, այսինքն ոչինչ չեմ արել այսելով, դուք տվեք հանձնարարականներ, ես կատարի մեն ինչ որ դուք ասում եք, ու ես շատ դժվարությամբ եմ այդ գումարը հայթայթել բերել տվել ձեզ, որովհետև ես ապահովված լինեմ աշխատանքով, ես չեմ բերել ձեզ, որ մի տարի խաղացնեք ինձ, ամբողջ տարի ինձ բախացնեք, ինձ ներմայնացնեք, այս ստրեսը ես ապրեմ ամեն անգամ, ամբողջ կոլեկտիվ ինձ նայի այսպես, վայ էլի քեզ կանչում, հա, եթե դուք տեղյակ չեք, բա դուք ինչից եք տեղյակ, մարդկանց կարող եք գումարը վերցնել, հետո շպրտել դուրս, հա, այդպես է դուրս գալիս։ Ես էլ փաստերը ունեմ, Մարինա Գրիգորյանա։ Ու ես ձեզ խնդրում եմ, արդեն պահանջում եմ եւ միաժամանակ խնդրում եմ, ինձ ապահովեք աշխատանքով։ Այնքան ժամանակ չես մինչ այսօր։ Չէ, դուք այսօր հենց նոր ասացիք, որ չկա այլևս երկարօրյա։ Չէ, քա մարդը բարությունը շահագործ է։ Ամեն ամիսով ա տեսեմ, հա դիր աշխատավարձից տանն տա ու դեռ դժգոհ են։ Ո՞վ ա նման բան տեսել։ Օրինակ բերեք։ Բայց նման փոխանցում։ Եթե ես եկել եմ այս դպրոց, մուտք եմ գործել ձեր կամքով, ձեր ուզելով, արել եմ այն ինչ որ դուք եք պահանջել, բայց միայն ոտնահարվել եմ, չեմ պահանջել մի անգամ։ Ամեն ինչ, ինչ որ պահանջել եք, ստացել եք։ Չի եղել մի բան։ Գումար։ Պարզացում եմ, չես տվել, եթե քիչ էի։ Հանգիստ հրաժեշտ կտամ ձեզ ու կգնամ դուք, իմանաք, որ ես 2 տարի ոչինչ, երազել չվատ երազ։ Երևանի քաղաքապետի խոսնակ Հակոբ Կարապետյանը տեղեկացրել է, որ նկատի ունենալով, որ հրապարակված այս նյութն իր բովանդակությամբ հանցագործության մասին տեղեկատվություն է պարունակում, Երևանի քաղաքապետի հանձնարարությամբ հիշյալ նյութը եւ առկա ձայնագրություններն ուղարկվել են ոստիկանություն։ Հայաստանում անցած 1 օրում կորոնավարակի դեպքերի թիվն աճել է 595-ով, հիվանդությունից մահվան 16 դեպք է գրանցվել, հաղորդում առողջապահության նախարարությունը։ Այսպիսով COVID-19-ից տվյալ պահին Հայաստանում բուժվում է 9713 մարդ։ Հայաստանում միայն վերջին 5 օրերին մահացել է 79 COVID վարակակիր։
Taliban շարժման քաղաքական թևի առաջնորդ Մոլլա Աբդուլ Ղանի բարադարը կգլխավորի Աֆղանստանի նոր կառավարությունը, այս մասին հայտնում է Reuters-ը։ Նոր վարչակազմում կլինեն նաև Մոլլա Յակուբը և Դոհայում արմատականների ներկայացուցիչ Շեր Մոհամմադ Աբաս Տանեգզայը։ Երկու օր առաջ Թոլոնյուս հեռուստալիքը ղոմանելով իր աղբյուրներին հայտնել էր, որ նախարարների կաբինետը կարող է գլխավորել Թալիբանի առաջնորդ Մոլլա Հիբադուլլահ Ախունդզադան։